Հայաստանը կառուցապատման իրավունքով 49 տարով Սյունիքի մարզում հողատարածք է տրամադրելու Միացյալ Նահանգներին, որպեսզի սկսվի Թրամփի ուղու շինարարությունը։ Երկաթուղի եւ ավտոճանապարհ է պետք Նախիջևանի հետ Ադրբեջանի անխոչնդոտ կապը ապահովելու համար։ Թրիփ զարգացման ընկերություն է կոչվելու Սյունիքում տրանզիտային գոտի կառուցող հայ-ամերիկյան ընկերությունը։ Այն ստեղծելու հռչակագիրը Վաշինգտոնում ստորագրել են Հայաստանի արտգործնախարարն ու Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Ընկերության 74% մասնաբաժինը պատկանելու է Միացյալ Նահանգներին, 26%-ը Հայաստանի կառավարությանը։ Համատեղ հռչակագիրը ստորագրելուց առաջ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն իր 1 րոպեանոց հայտարարության մեջ մի քանի անգամ շեշտում է, պահպանվելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Մի կողմից այն բացում է Հայաստանը բիզնեսի առաջ, տնտեսական բարգավաճման հնարավորություն է տալիս։ Մյուս կողմից այն որևէ կերպ չի ոտնահարում Հայաստանի ինքնիշխանությունը։ Ինքնիշխանության որևէ խնդիր չկա, լիովին հարգված է ինքնիշխանությունը։ Մենք կարծում ենք, որ այս տրանզիտային կարգավորումը ամբողջ աշխարհի համար կդառնա օրինակ, թե ինչպես կարելի է բացվել տնտեսական բարգավաճման համար առանց որևէ կերպ կասկածի տակ դնելու կամ խաթարելու ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Թրիփի նախագծի վերաբերյալ Վաշինգտոնյան այս նոր փաստաթղթում նշված է, որ այն միջազգային եւ ներպետական փոխկապակցվածության փոխադարձ առավելություններ կստեղծի Հայաստանի Հանրապետության համար, կենսական օղակ ստեղծելով տրանսկասպյան առևտրային երթուղում։ Ես ինքս 3 շերտ եմ տեսնում։ Թրիփի ուղին եռաշերտ հարթությունում է տեսնում Արարատ Միրզոյանը։ Ադրբեջանը Հայաստանի տարածքով անխոչնդոտ կապ է ստանալու Նախիջևանի հետ, բայց նույն ճանապարհը նաև հանգույց է լինելու երրորդ երկրների միջև ու Հայաստանը կապելու է մի կողմից Կենտրոնական Ասիայի, մյուս կողմից Արևմուտքի հետ, առանց ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը վտանգի տակ դնելու։ Այսինքն հարգելի հայրենակիցներ, ինչ որ կասկածի տակ էր դրվում, ինչի շուրջ մտահոգություններ էին հնչում, ինչի շուրջ ուրեմն վախեր էին հնչում, ինչի շուրջ երբեմն անկեղծ մտահոգություններ, երբեմն ուղղակի չարամիտ մանիպուլյացիաներ էին արվում։ Ես քիչ առաջ ուղիղ մեջ բերեցի, կարող եք ինքներդ բացել, կարդալ, համոզվել, այնքան միանշանակագրված, որ ցանկության դեպքում նույնիսկ մանիպուլացնելը շատ դժվար անելու։ Անկախ նրանից, թե ով որքան չափաբաժին ունի Թրիփ զարգացման ընկերությունում, առանց Հայաստանի կառավարության համաձայնության որևէ որոշում չի ընդունվելու, վստահեցնում է Միրզոյանը։ Հայաստանի ինքնիշխան տարածքում ստեղծվող տարանցիկ երթուղում հայկական բոլոր օրենքները կիրառվելու են ամբողջ իրավազորությամբ։ Ճանապարհի անվտանգությունն էլ են Հայաստանի իրավապահները հսկելու, նշված է համաձայնագրում։ Ակնկալվում է, որ սահմանային եւ մաքսային բոլոր գործունեությունները կիրականացնեն սահմանային կառավարման միջազգայինորեն ճանաչված չափանիշներին համապատասխան։ Օգոստոսի 8-ի հայտարարության սկզբունքներին համապատասխան տարանցիկ այդ ճանապարհի վրա գործելու է Front Office Back Office մոդելը, որտեղ Front Office-ը մասնավոր ընկերություն է, իսկ Back Office-ը Հայաստանի պետական իրավապահ մարմիններն են։ Front Office-ի, այսինքն Թրիփ զարգացման ընկերության հետ պայմանագիր կնքած մասնավոր օպերատորի հետ են առերեսվելու Հայաստան մտնող օտարերկրացիները։ Այդ օպերատորն է մեր տարածքով անցնող օտարերկրացիների ու բեռների մասին տվյալները հավաքելու ու դրանք փոխանցելու հայկական կողմին, Back Office-ին։ Մոտավորապես 1 պատուհան սկզբունքով ինչ որ մարդիկ իրենց բարեհամբույր սպասարկում են, թղթերը տվյալները հավաքագրում են, թե հետո ոնց է ընթանում այդ process-ը, ոնց են տվյալները մշակվում, ոնց է որոշում կայացվում, դա արդեն տեղի ունենում, այսպես ասած, ետնաբեմում, հա, Back Office-ում, նրանք աջակցում են, նրանք չեն որոշում։ Այդպես է գրված այս փաստաթղթում։ Հայաստանի պաշտոնյաները ֆիզիկական ներկայություն են պահպանում Հայաստանի սահմանային եւ մաքսային բոլոր հաստատություններում։ Միրզոյանը չնայած վստահեցնում է, թե Հայաստան-Ադրբեջան տարանցիկ այդ ճանապարհի վրա հայ սահմանապահները կանգնելու են, ինչպես մյուս անցակետերում, փաստացի ընդունում է, որ Սյունիքով անցնող ադրբեջանցիները հայ սահմանապահի չեն հանդիպելու։ Նա իհարկե ուղիղ չի ասում, որ կատարվել է Ալիևի այդ պահանջը, բայց ակնհայտ է, որ ադրբեջանցիները տետատետ գործ ունենալու են միայն Front Office-ի հետ։ Մի քանի արդեն հատվածներ ես ընթերցեցի, մեջ բերեցի այս փաստաթղթից, որտեղ ասում է, որ
որևէ ուրեմն սահմանային մաքսային որևէ այլ ինքնիշխան գործառույթ չի արտապատվիրակվելու։ Ադրբեջանն էլ է ունենալու front office, back office։ Միրզոյանը դրան կարևորություն չի տալիս։ Չգիտեմ, մենք այդ հարցին չենք անդրադարձել, դա Հայաստան-Ամերիկա բանակցությունների առարկա չի։ Եթե շատ անկեղծ ասեմ, ես նույնիսկ չգիտեմ դրա կարիքը ընդհանրապես կա թե չէ, այդպիսի ֆոկուսով ուրեմն բանակցություններ սկսել են։ Ոչ Թուրքիայի, ոչ Ռուսաստանի ներգրավում թրիփին չեն քննարկել Միրզոյանն ու Ռուբիոն։ Միրզոյանը դա բացառում է, ինչպես նաև բացառում է, թե Ադրբեջանը կարող է այս ճանապարհն իբրև ճնշման լծակ օգտագործել։ Հայաստանի արտգործնախարարը հույս ունի, որ թրիփի շինարարությունը կսկսվի արդեն աշնանը։ Թերեզա Կադաևչյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։